Շնորհակալություն, հարցեցում եմ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին։ Ինչ վերաբերվում է Զանգեզուրյան միջանցքին, դա Հայաստանի հետ խնդիր չէ։ Զանգեզուրի միջանցքը Իրանի հետ խնդիր է։ Այլ կերպած մեծամասամբ մուսուլմանական բնակչությամբ երկու երկրների միջև խնդիր։ Այն փաստը, որ Իրանը այդպիսի դիրքորոշում ունի, հուսահատեցնում և Ադրբեջանի, և մեզ։ Իրականում սա պետք է վհատեցնի և նրանց։ Ինչպես նաև հավաքագրումները միասնական մեկ վագոնից, ավոք սրտի շատ և շատ բարձր են։ Ես հույս ունեմ, որ մենք շուտով կհաղթահարենք այս խնդիրը։ Եթե նրանց մոտ լիներ դրան մոտեցում, այսօր Թուրքիան, Ադրբեջան, Իրանը կինտերգրվեին իրար հետ, ինչպես ավտոմեքենային, այնպես երկաթուղային ճանապարհով, և հնարավոր է բացվեր նաև Պեկին-Լոնդոն գիծը։ Սա մեջբերում է Թուրքիայի նախագահի ասուլիսից Ադրբեջանի վերադարձի ճանապարհին։ Ես կցանկանամ ձեր դիրքորոշումը լսել, ինչն է պատճառը, որ ձեզ Թուրքիայի նախագահը Հայաստանի սուվերեն տարածքով անցնող ճանապարհին հերթական անգամ տալով միջանցքային դրամաբանություն, խնդիր է համարել Իրանի դիրքորոշումը, այլ ոչ թե Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն։ Արդյունք պատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք պարոն Միրզոյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հարցի համար, ճիշտ ասած չեմ մեկնաբանի Թուրքիայի նախագահի հայտարարությունը և հատկապես հատվածը, որը վերաբերում է երրորդ երկրներին և նրանց հնարավոր ինտեգրացիային կամ չինտեգրացիային, բայց քանի որ թեմային է առնչվում, ուղղակի խոսեմ տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման մասին, կարծում եմ սա շատ լավ հնարավորություն է եւս մեկ անգամ վերահաստատելու, բարձրաձայնելու Հայաստանի Հանրապետության դիրքորոշը։ Հայաստանի Հանրապետությունը մեծապես շահագրգռված է տարածաշրջանում տրանսպորտային, տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակման։ Ակնհայտ է, որ այդ ենթակառուցվածքները պետք է ապաշրջափակվեն մի քանի հայտնի սկզբունքների հիման վրա, ինչպիսիք են օրինակ այն երկրների ինքնիշխանության ներքո պետք է գործեն, որոնց տարածքով անցնում են, այդ ենթակառուցվածքները պետք է գտնեն այն երկրների իրավազորության ներքո, որոնց տարածքով անցնում են, այդ ենթակառուցները պետք է բացվեն հավասարության և փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Պարբերաբար փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ, նաև վարչապետի մասնակցությամբ վերջին շրջանում գիտեք, որ ինտենսիվ են հանդիպումները նաև Ադրբեջանի ղեկավարի հետ, այս հարցերը քննարկվում են և իմ տպավորությունը, մասնավոր գուցե սուբյեկտիվ տպավորությունը այն է, որ որոշակի առաջընթաց կա, հատկապես պարոն Գրիգորյանի վերջին հանդիպումների շրջանում, բայց վերջնական արդյունք ներվես չունենք և առայժմ ցավոք սրտի չենք կարող հանրայնացնել դրանց բացակայության պատճառով, բայց կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունը ինքը մեծապես շահագրգռված է այդ ենթակառուցվածքների վերագործարկմամբ, այդ թվում հենց Թուրքիայի նախագահի մեջբերած կոնտեքստում Պեկին, Լոնդոն կամ որևէ այլ լոգիստիկ անցումների մաս կազմելու համար։ Արձագանք։ Շնորհակալություն, չունեմ արձագանք, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Մեկ միտք ուղղակի, մեկ նախադասություն, այն ինչ որ ես նկարագրում եմ, իբր Հայաստանի Հանրապետության կառավարությունը վաղուց արդեն հայտարարել է, մասնավորապես հայկական խաչմերուկի կոնցեպտի շրջանակներում այս միջազգային ենթակառուցվածքները միանշանակ և միանգամայն կարող են տեղավորվել հայկական խաչմերուկի մեր ծրագրի մեջ։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան։